Մեզ պարբերաբար հարցնում են, թե հումքային արժեթղթերում, օրինակ նավթ, ոսկի ներդրում կատարելը որքանով է հետաքրքիր եւ եկամտաբեր։ Ըստ դրա կազմել ենք մի քանի գծապատկեր, որտեղ գները ինդեքսավորված են տարբեր ներդրումային գործիքներ իրար համեմատելու համար։ Ինչպես տեսնում եք գծագրերում, համեմատության մեջ դնելով հումքը եւ S&P 500-ի կազմակերպությունները, վերջիններս մի քանի անգամ ավելի մեծ արժեք են ստեղծել։ Ինչու, քանի որ կազմակերպությունները ավելի արդյունավետ լինելու համար օգտագործում են նորարար տեխնոլոգիաներ իրենց շուկաներում ավելի մրցակցային լինելու նպատակով, եւ ըստ դրա ստեղծում եւ արտադրում են ավելի շատ ծախսելով ավելի քիչ ռեսուրս։ Կարևոր է նշել, որ հումքերը որպես ներդրումային գործիքներ օգտագործվում են հիմնականում ացենցիալների տեսքով, որոնք բավականին բարդ են եւ մեծամասամբ օգտագործվում են պրոֆեսիոնալ ներդրողների կողմից։ Կանխատեսելիության մասով, ինչպես երևում է գծագրում, վերջին 50 տարիների ընթացքում կազմակերպությունների ինդեքսը ունի թրենդային աճի միտում, իսկ հումքերի գները չունեն նման միտում եւ ավելի փոփոխական են ժամանակի ընթացքում։ Եվ որպես ներդրող պետք է ավելի հետևողական լինել եւ կանխատեսել հեռանկարների ներդրում անելու դեպքում։